Այսօր մենք սպորտի եվրոպական օրեր անցկացնելով ամուր կամուրջ ենք կառուցում Հայաստանի եւ եվրոպական մյուս երկրների միջև։ Այս տարի Եվրոպայի սպորտի շաբաթվա շրջանակում Եվրոպական միության կողմից կազմակերպվող միջոցառումների համատեքստում ամբողջ Եվրոպայում ավելի քան 15 միլիոն մարդ է մասնակցել տարբեր մարզական միջոցառումներին։ Մենք կարծում ենք, որ գոլֆը հատկապես օգտակար է մատաղ սերնդի համար, քանի որ օգնում է շարժումների կոորդինացման բարելավմանը եւ նպաստում բացօթյա մաքուր օդի պայմաններում ժամանակ անցկացնելուն։